ձեր խոսքերից հետևում եմ մի բան։ Դուք այնքան կողմնակի այլ եկամուտներ ունեք, որ հրաժարվում եք թոշակից։ Ես ստիպված եմ մեծ դժվարությամբ գնալ, հիմա էլ մտածում եմ իմ ստաժը խիաքիչ գրված, որ թոշակս գոնե 2000 ավել լինի։ Հիմա ես հասնում եմ 42000։ Հիմա խնդիրը հետևյալն է։ Պատկերացրեք, կողմնակի եկամուտներ ունեցող մարդիկ թոշակի մասին տեսակետներ են հայտնում, սոցիոլոգիական ուսումնասիրությունները եւ հպարտությամբ ասում են. Ես կարող էի թոշակ ստանալ, բայց հրաժարվում եմ։ 57 տարվա ստաժ ունեմ։ Եղավ, այդ չի կարևոր, հրաժարվելն է կարևոր։ Եվ հրաժարվում եք ինչու, եւ դուք թուք կթակած ունենաք այն բոլորի վրա, ովքեր թոշակով են ապրում։ Ներողություն, բայց թոշակով ապրողների վրա թակած ունեք, դուք հրաժարվում եք ձեր մունքի հետևանքա, ես կյանքում բյուլետեն չեմ ստացել, արմության ուղեգրով չեմ գնացել, պետության հաշվին չեմ ապրում։